Կրկին վերադառնում ենք լրատվական տաղավար, ամփոփում ենք վերջին իրադարձությունները, տաղավարում աշխատում է Վալոդիա Մուշեղյանը. Քանի որ Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամ օրեցօր սրվում է, անհրաժեշտ է միջազգային հանրության անապախ միջամտությունը։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանն այս մասին ասել է Եվրոպական խորհրդանի արտաքին հարցերով կոմիտեում։ Նրա խոսքով հումանիտար իրավիճակը գնահատելու նպատակով Լեռնային Ղարաբաղ և Լաչինի Միջանսկ միջազգային փաստահավաք առաքելության ուղարկումը, ինչպես նաև ՄԱԿ-ի համապատասխան մարմինների անխոչնդոտ մարդասիրական մուտքի ապահովումը հրամայական են։ Գործելու ժամանակը հիմա է, Ադրբեջանը պետք է պատասխանատվության ենթարկվի իր գործողությունների համար։ Ադրբեջանին պետք է բացատրել, որ միջազգային կանոններ կան, որոնց բոլորը պետք է ենթարկվեն, ասել է Միրզոյանը։ Միացյալ Նահանգները մտահոգված է, որ Լեռնային Ղարաբաղում իրավիճակը վատթարանում է, պետք արտուղարության խոսնակ Նեդ Փրայսը, ճեպազրույցում կոչ արել լիովին վերականգնել ազատ տեղաշարժը միջանցքով ներառյալ առևտրային և մասնավոր երթևեկության համար։ Կարծում ենք, որ անհրաժեշտ է լուծում գտնել այս փակուղուց, որը կապահովի այստեղ ապրող բնակչության անվտանգությունը բարեկեցությունը, ասել է Փրայսը, հույս հայտնելով, որ Երևանի և Բաքվի միջև կվերսկսվի ուղիղ երկխոսություն։ Ադրբեջանի արտգործնախարարությունը անմիջապես պատասխանել է Լաչինի Միջանսկի բլոկադայի վերացման վերաբերյալ Փրայսի այս հայտարարություններին, մասնավորապես մամուլի քարտուղարը հայտարարել է, թե տեղին կլիներ հայկական կողմին կոչանել կատարել իր պարտավորությունները և վերջ դնել իրենց ձևակերպման պանօրինական գործունեությանը։ Եվրամիության քաղաքացիական առաքելությունը կսկսի ամբողջությամբ գործել առաջիկա շաբաթներին, Հայաստանում Եվրամիության պատվիրակությունից են հայտնում, թե առաքելության մանդատը նախատեսված է 2 տարվա համար և դրանում ներգրավված կլինի մինչև 100 աշխատակից, ներառյալ փորձագետներ և Եվրամիության դիտորդներ։ Առաքելությունը կտեղակայվի Հայաստանի տարածքի մի քանի վայրում, Ադրբեջանի մոտ գտնվող սահմանամերձ շրջաններում, դրա գործողության գոտին կընդգրկի ադրբեջանյան սահմանի ամբողջ երկայնքը, ներառյալ Նախիջևանի հատվածը։ Եվրամիության դիտորդական առաքելության հանգամանքը ցնցումներ առաջացրել ոչ միայն Ադրբեջանում, Ռուսաստանի Պետդումայի ԱՊՀ հարցերով Եվրասիական ինտեգրման և հայրենակիցների հետ կապերի հանձնաժողովի նախագահի առաջին տեղակալ Կոստանդին Զատուլինը հայտարարել է, թե Ռուսաստանում այսօր մտածում են, արդյոք Հայաստանում եվրոպական նոր առաքելությունը կհանգեցնի իրավիճակի բարդացման, եթե Եվրամիության դիտորդները ցանկանան փոխել Հայաստանի ներքին և արտաքին վեկտորը, մենք կնդիմանանք դրան, ասել է Զատուլինը։ Ադրբեջանն իրականացնում է հատուկ հանցավոր քաղաքականություն, որը միտված է հայրենազրկելու Արցախում ապրող հայերին, ոչնչացնելու նրանց, Արցախի մարտիրամունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանն այս մասին ասել Արցախի բարեկամների հեռավար հավաքին։ Նրա խոսքով իրավիճակը պահանջում է միջազգային հանրության հստակ արձագանքը։ Արցախում 11 երեխա գտնվում է մանկական հիվանդանոցի նորաստային և վերակենդանացման բաժանմունքներում, 10 չափազ բուժառու գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, 3-ը ծայրահեղ ծանր։ Շրջափակման պայմաններում 164 երեխա է ծնվել։ Բուժհաստատություններում պլանային վիրահատությունները շարունակում են դադարեցված մնալ։ Ստեղծված տնտեսական բարդ իրավիճակի պատճառով նախնական տվյալներով 4700 մարդ կորցրել է աշխատանքը և եկամտի աղբյուրը։ Այս ֆոնին Արցախի ազգային անվտանգության ծառայությունն իրազեկում է, որ ադրբեջանական հատուկ ծառայությունները, օգտագործելով Արցախի քաղաքացիների Facebook-յան էջեր, Ստեփանակերտ քաղաքի բնակիչներին տարհանելու վերաբերյալ կեղծ փաստաթղթեր են տարածում, նպատակ ունենալով խուճապ տարածել բնակչության շրջանում, ծառայությունը կոչանում չտրվել կեղծ լուրերին և պահպանել հանգստություն։ Մեծ Բրիտանիայի համայնքների պալատի Վեստմինստերյան դահլիճում տեղի ունեցել Լաչինի Միջանսկի շրջափակման և Արցախում հումանիտար իրավիճակի շուրջ քննարկում, որը վարել է խորհրդանի անդամ թիմ Լավթոնը։ Համայնքների պալատի ներկայացուցիչների զեկույցի համաձայն շրջափակումը մարդասիրական մտահոգություն է առաջացրել, քանի որ պայմանամթերքն ու դեղորայքը չեն կարող հասցվել Լեռնային Ղարաբաղի հայ բնակչությանը։ Մեծ Բրիտանիայի պետքարտուղարի Ամերիկայի և Կարիբյան ավազանի հարցերով խորհրդանական տեղակալ Դևիդ Ռատլին հայտարարել է, թե Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը շատ բարդ է, բրիտանական կառավարությունն ակտիվորեն համագործակցում է 2 երկրների կառավարությունների հետ, հակամարտությունը ռազմական լուծում չունի, այն պետք է լուծվի դիվանագիտական ճանապարհով։ Նրա խոսքով Լաչինի Միջանսկը փակել են ադրբեջանցի ցուցարարները Լեռնային Ղարաբաղի բնակչությանը զրկելով ապրուստի միջոցներից։ Բրիտանական կառավարությունն ուղղակի հայտարարում է, որ Ադրբեջանի կառավարությունը պետք է ապաշրջապակի Լաչինի Միջանսկը։
Փակվի իշխանությունների հետ այս հարցի քննարկմանը ներգրաված է նաև Ադրբեջանում Մեծ Բրիտանիայի դեսպանը։ Առաջիկայում Լեո Դոհրինի խոսի Ջեհուն Բայրամովի հետ դեսպանը եւ իրենց ուղերձը հստակ է. Լաչինի միջանցքը պետք է ապաշրջափակվի, խաղաղությունը պետք է ձեռք բերվի բանակցությունների միջոցով, նշել է Բրիտանացին։ Ադրբեջանում միավորված ազգերի կազմակերպության բնակչության հիմնադրամի գրասենյակի ղեկավարն այսօր հրավիրվել է Ադրբեջանի նախագահի աշխատակազմ։ Նրան մտահոգություն են հայտնել կազմակերպության կողմից Լաչինի միջազգի իրենց բնորոշմամբ ճանապարհին տիրող իրավիճակի վերաբերյալ կողմնակալ իրականությանը չհամապատասխանող հայտարարության առնչությամբ, նշել են Ադրբեջանի նախագահականից։ Գեղարքունիքի մարզի ազատ գյուղում տեղակայված զորամասի ինժեներասակրավորային վաշտի կացարանում հունվարի 19-ին բռնկված հրդեհի հետևանքով վերակենդանացման բաժանմունքում գտնվող արևածներ ստացած երկու զինծառայողների վիճակը շարունակում է մնալ ծանր, բայց նրանց մոտ կա դրական դինամիկա։ Արևածկաբանության ազգային կենտրոնի փոխտնօրեն Կարինե Բաբյանի փոխանցմամբ հնարավոր է մինչև շաբաթվա վերջ որոշել նրանց տեղափոխել բաժանմունք։ Հիվանդասենյակում արդեն գտնվող զինծառայողի մոտ ևս կա դրական դինամիկա։ Եվ վարչապետ Նիկոլ Փաշինյանին այսօր ներկայացվել է Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդի գործունեության հաշվետվությունը։ Հիմնադրամի երամիա գործունեության արդյունքում համատեղ ծրագրերով տնտեսության տարբեր ոլորտներում ներդրվել է ընդհանուր առմամբ 214 միլիոն դոլար։ 2021-22 թվականներին ստեղծվել և պահպանվել է շուրջ 800 աշխատատեղ։ Իսկ դուք աջակցեք մեր ալիքին, բաժանորդագրվեք սոցանցային մեր էջերին, նախ վերջին լուրեր իմացեք առաջին, այնուհետև օգնեք մեզան ավելի լսելի դարձնել։Թբիլիսի պետական համալսարանի նախկին ռեկտոր Գյորգի Շարվաշիձեն նշանակվել է Հայաստանում Վրաստանի դեսպան։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին հանդիպել է դեսպանի հետ, նշվել է, որ Վրաստանը Հայաստանը կապված են սերտ բարեկամական բարիդրացիական հարաբերություններով։ Վարչապետը հույս է հայտնել, որ ապագայում տարբեր ոլորտներում ակտիվ համագործակցություն կլինի։ Ամերիկյան Bloomberg գործակալությունն անդրադարձել է ՆԱՏՕ-Թուրքիա փոխհարաբերությունների, նշելով, որ Դաշինքի առաջնորդները պետք է ճնշում գործադրեն Էրդողանի վրա, որպեսզի վերջինս հավանություն տա սկանդինավյան երկու երկրների անդամակցությանը ՆԱՏՕ-ին։ Հակառակ պարագայում ըստ գործակալության պետք է օրակարգ բերվի Թուրքիային ՆԱՏՕ-ից վտարելու հարցը։ Թուրքիայի ՆԱՏՕ-ից դուրս գալն այս պահին չի դիտարկվում, հայտարարում է իշխող արդարություն և զարգացում կուսակցության պաշտոնական ներկայացուցիչ Օմեր Չելիքը։ ՆԱՏՕ-ի կողմից Թուրքիայից դուրս գալու մասին խոսք չկա, մենք ՆԱՏՕ-ն հիմնած երկրներից մեկն ենք, ասել է Չելիքը։ Հունաստանի կառավարությունը ծրագրում է Թուրքիայի հետ հյուսիսային սահմանին Փարիսը 35 կիլոմետրով ընդլայնել փախստականների հոսքը զսպելու համար։ Հունաստանն արդեն 40 կիլոմետր Փարիսը կառուցել Եվրոսկետի երկայնքով Թուրքիայի հետ սահմանին, իսկ անցյալ տարվա օգոստոսին որոշվեց երկարացնել այդ Փարիսը։ Ֆինլանդիայի արտաքին գործերի նախարարը հայտնել է, որ Ֆինլանդիան և Շվեդիան փորձում են նոր հանդիպում կազմակերպել Թուրքիայի ներկայացուցիչների հետ քննարկելու ՆԱՏՕ-ին անդամակցելու հեռանկարներն ու խնդիրները։ Ավելի վաղ թուրքական Սաբահ թերթ ներգրել, որ հյուսիսատլանտյան Դաշինքին անդամակցելու հայտով Թուրքիայի, Շվեդիայի և Ֆինլանդիայի երկկողմ բանակցություններն անորոշ ժամանակով հետաձգվել էին Անկարայի պահանջով։
Germanական լրատվամիջոցների փոխանցմամբ կանցլեր Օլաֆ Շոլցը որոշել է տանկեր ուղարկել Կիև, Բեռլինը թույլ կտա նաև այլ դաշնակիցներին, այդ թվում Լեհաստանին գերմանական տանկեր փոխանցել։ Խոսքը Բունդեսվերի պահեստներում տեղակայված Լեոպարդ AVS տիպի տանկերի մասին է։ Շոլցի որոշման մասին հայտնի է դարձել այն բանից հետո, երբ հաղորդվել է, թե Վաշինգտոնում ավարտին են մոտենում Abrams տանկերն Ուկրաինա ուղարկելու նախապատրաստական աշխատանքները։ Ռամշտայնում կայացած հանդիպմանը մասնակցող 12 երկրները ընդհանուր 100 տանկ կուղարկեն։ Արևմուտքի երկրների կողմից հիմնական մարտական տանկերի տրամադրումը կօգնի Կիևին մեքենայացված պայքար մղել և ի վերջո ազատել ուկրաինական տարածքը ռուսական օկուպացիայից, կարծում են պատերազմի ուսումնասիրության ինստիտուտում։ Իսկ դուք աջակցեք մեր ալիքին, հավանեք, բաժանորդագրվեք սոցանցային մեր էջերին և վերջին լուրերին իմացեք առաջինը, նաև օգնեք մեր ձայն ավելի լսելի դարձնել, շարունակեք հետևել մեր ընթացքին։